Առավոտ, օրաթերթ. Ինչ իրավիճակ է կապանում, տեղեկություններ կան, որ Դավիթ-բեկ գյուղում տներ են այրվել կամ 1 զոհ 2 վիրավոր, շնորհակալություն։ Ուրեմն ես կոնկրետ զոհերի վիրավորների մասին Դավիթ-բեկում չեմ կարող ասել, այս պահին չունեմ նման տվյալներ, եթե կան, մենք անպայման հստակեցնենք, հետո կհայտարարենք դրա մասին, բայց այս ուղղությամբ այո, այսօր մարտական գործողություններ եղել են, եւ ուրեմն Ադրբեջանի զինված ուժերի հրետանային միջոցներից այո կրակ արձակվել է այս ուղղությամբ եւ կան կոնկրետ հետևանքներ։ Ազատություն ռադիոկայան ԲՆ-ն այսօր հաղորդեց, որ պաշտպանության բանակը այսօր հաղորդեց, որ գերեվարվել է հերթական ԱԱԲԿ-ը, արդյոք սա նշանակում է, որ կան գերեվարված այլ ԱԱԲԿ-շներ, եւս եթե այո, ապա կարող եք թիվ նշել։ Այս պահին չեմ կարողանալ թիվ նշել, պետք է իմ կարծիքով պաշտպանության բանակին ուղղել հարցը, եթե անհրաժեշտություն լինի, նրանք կարծում եմ կներկայացնեն եւ կարող են լինել մարդիկ, որոնց չենք կարող ուղղակի ցուցադրել։ Armenia Today։ Տեղեկություններ ստացվել, որ նույն հարցն է ստեղության Դավիթ-բեկի մասին։ Երկու հարցերի հա զինված ուժերն ինչու չեն կիրառում անօթոչ թռչող սարքեր, չունենք թե նպատակարարություն դեռ չկա։ Իսկ ով ասես չենք կիրառում, այսպիսի հարցերը չենք քննարկում հարգելներս։ Ինչու հայկական սուերեսունները օդ չեն բարձրանում, նորից ով ասեց, որ չեն բարձրանում։ Նման հարցերը ես խնդրում եմ, մի քանի անգամ խնդրել եմ հատուկ, որ նման հարցերը ուղղակի չօգտագործենք մարտական առանձին դրվագների, մարտական առանձին ուրեմն մարտավարության զինքերի տեսակների միջոցների եւ այլն։ Քիչ առաջ տեղեկություններ տարածվեցին, որ թշնամին սկսել է կիրառել ֆոսֆորային ռումբեր եւ արկեր, կարող հաստատել այս փաստը եւ հաստատելու դեպքում ինչ քայլեր են արվելու։ Ճիշտ ասած, դեռ ուսումնասիրում են կոնկրետ ֆոսֆորային արկերի եւ միջոցների կիրառությունը, բայց կարող եմ ասել հետեւյալը, որ ընդհանուր առմամբ Ադրբեջանի կողմից Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ հատկապես Շուշիում, Ստեփանակերտում, Մարտունիում, Մարտակերտում, Ասկերանում եւ այլ բնակավայրերում ուրեմն հանցագործության եւ ուրեմն մարդկանց դեմ արգելված զինատեսակների կիրառության մասով եւս մեկ անգամ ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել։ Սա պետք է լինի աշխարհի ուշադրության կենտրոնում։ Արցախի հայությունը առաջին հերթին ենթարկվել է ագրեսիայի Ադրբեջանի կողմից, եւ եթե որևէ մեկը այսքանից հետո աշխարհից հանգացած մասում կարծում է, որ Արցախը չունի լեգիտիմ իրավունք Ադրբեջանի տարածքում նշելու, հավաստանշելու եւ ոչնչացնելու այն թիրախները, որտեղից որ իրականացում է ագրեսիան Արցախի հայության դեմ, ապա պետք է այս ամենի մասին ուղղակի մտածի։ Ադրբեջանի խոշոր քաղաքներում տեղակայված են ռազմական տարբեր օբյեկտներ, մասնավորապես այն նավակայանները, որտեղից Ադրբեջանի ռազմական ուժերին պատկանող, ինչպես նաև Թուրքիայի ռազմական ուժերին պատկանող այս ամենը մենք բազմիցս ապացուցեցինք։ Մենք տեսանք նաև ամերիկյան կողմի ապացույցները արբանյակային լուսանկարներով, թե ինչպես են Թուրքիային պատկանող ամերիկյան արտադրության F-16 կործանիչները տեղակայված Ադրբեջանում, եւ դրանք տեղակայված են օգոստոս ամսվանից։ Եվ եթե այս օբյեկտներից իրականացվում է ագրեսիա Ադրբեջանի կողմից, ուրեմն Արցախի խաղաղ բնակության նկատմամբ, ապա Արցախի լիարժեք իրավունքն է թիրախավորել եւ ոչնչացնել այդ նշանակետերը։ Սա ուզում եմ եւս մեկ անգամ նշենք եւ մեր գործընկերներին հասցնենք այս ամենը, որովհետեւ առաջին հերթին Արցախի բնակչությունն է ենթարկվել ագրեսիայի։ Եվ եթե Արցախի սպառազինության մեջ եղած խորհրդային արտադրության շատ դեպքերում հին խոցման միջոցները թիրախավորելով ադրբեջանի ռազմական նշանակության օբյեկտները, որոնք շատ մոտ են տեղակայված խաղաղ բնակչության ադրբեջանի, խոցում են եւ կարող են վրիպել, ապա ադրբեջանի սպառազինության մեջ շատ ավելի դիպուկ եւ գերճշգրիտ խոցման միջոցներ կան, որոնց մասին բոլորը գիտեն, եւ ադրբեջանը դրանք ավելի թիրախային օգտագործում է
Տիրախավորելով Արցախի խաղաղ բնակչությանը։ Հաստատ Շուշիի եկեղեցուն սխալմամբ չէին կպել։ Հաստատ ծննդատանը սխալմամբ չէին կպել։ Եվ սա ուզում եմ հատուկ շեշտել բոլորի համար։ Եվ այսքանից հետո շատ հաճախ խոսվում է Արցախի հայության խաղաղ համակեցության մասին Ադրբեջանի կազմում, ուղղակի ծիծաղելի է, մեղմ ասած, այլ խոսքեր չեմ ուզում ասել։ Թող մտած են Ադրբեջանում, ինչպես պիտի հադրութեցի պապիկին գնդակ արելուց հետո փորձեն նրա թոռների հետ խաղաղ համակեցությամբ ապրել Արցախում, որը ուզում են գրավել։ Սա շատ կարևոր հարց է։ Այսօր գերեվարված Արապիկիչը խոսում էր 200 գրոհայինների մասին, միայն մի ուղղությամբ ասած, որ իրենց ծուղակն են գցել եւ միայնակ թողել։ Նրա խոսքով որոշ սիրիացիներ անգամ զենք վերցրած չեն եղել կյանքում։ Ինչ այլ արժեքավոր տվյալներ կարելի է հարաբերակել Արապիկիչի երևացան մասին։ Անկեղծ ասած, Արապիկիչի կողմից երբևէ զենք չվերցնելը մի քիչ ծիծաղ է առաջացնում։ Եթե երբևէ զենք չեն վերցրել, ապա ինչի համար էին եկել, դա իհարկե, բայց 200 հոգին, որ ինքը նշել է, բնականաբար ինքը տեսել է իր 200 հոգուն, այն 200 հոգուն, որոնց հետ ինքը ժամանել է, որոնց վրա աշխատել են կոնկրետ։ Նման 200-ները ցավոք շատ են, եւ ես նորից եմ նշում մեր ունեցած հավաստի տվյալներով, նախորդիվ մենք դրա մասին պաշտոնապես նաեւ հայտնեցինք, որ որոշ ուղղություններում կոնկրետ մարտական գործողությունները վստահված է հենց այս ահաբեկիչներին, հենց օգտագործվում են որպես կենթանի, չգիտեմ, վահան կենթանի ուղակի միջոց հայկական զինված ուժերի կրակը իրենց վրա վերցնելու նպատակով։ Եթե այլ հարցեր չկան, այսքանը, հետևեք մեզ, վստահաբար հաղթելու ենք։